Ձեր փեք բաց թողում։ Քաղաքում քրեական իրավիճակը բավականին լարված է, ու բոլոր քրեական նորությունները քո անուն ազգանունով են սկսվում։ Դուք իմ դեմ բան չունեք։ Առայժմ ոչինչ չունեք, բայց փոխարենը ունեմ վերադասից ուղղակի հրաման քեզ ժամանակավորապես մեկուսացնելու։ Նետ ոնց եք ուզում մեկուսացնենք։ Սան գրամ նարկոտիկով։ Հո։ Չիլնի։ Ես էլ դու էլ լավ գիտենք, որ այդ ձեր սարկած գործը դատարանում ավազի դղյակի նման քանդվելու է։ Կամ հիմա ընդունում ես քեզ առաջադրված մեղադրանքը ու մի քանի ամսից դուրս ես գալիս։ Կամ հիմա մենք քեզ բաց ենք թողնում ու այդ ժամանակ զբաղվում ենք քեզանով լրջորեն։ Այդ դեպքում դու դուրս կգաս 10-ից 15 տարի հետո ու այդ ժամանակ էլ ոչ մեկի պետք չես լինի։ Չեմ հասկանում, ինչ խաղեր ես խաղում, է։ Խաղ չկա։ Ուղղակի փոխշահավետ գործարք։ Դու մի քանի ամսով նստում ես, մենք բարձրացնում ենք մեր ցուցանիշը, բոլոր ես իրավիճակում պլյուսով են դուրս գալիս։ Փաստորեն մենակ ես եմ խանգարում։ Վերջին 2 տարում ինչքան աղմկոտ հանցագործություն է եղել քաղաքում, ուղղակի կամ անուղղակի քո անունը կապ ունի դրանց հետ։ Ու դա իմ վերադասին նյարդայնացնում է։ Մինչև այսօր դու վարպետորեն կարողանում ես հետքերը թաքցնել, բայց բոլորն էլ վառվում են, դու էլ կվառվես։ Ժամանակի հարց է։ Վիլեն, ավելի լավ է հիմա նստես ու մեր տեսադաշտից մի որոշ ժամանակով կորես։